Շահենի մոտ հիջամա թերապիայից հետո դիտվեց օրգանիզմի ընդհանուր վիճակի դրական դինամիկա, որը ճիշտն ասած ես ինքս էլ չէի սպասում։ Ամբողջ ֆիզիկական եւ ֆունկցիոնալ ցուցանիշների վերականգնման եւ կլինիկական գանգատների նվազում սկսվեց Շահենի մոտ։ Հիմա եթե Շահենը թույլ կտա, ես ցույց կտամ Շահենը ոնց է եկել։ Հա, Շահեն ջան։ Սա Շահենի ձեռքն է։ Ձեռքերը խանգարումով, կարծես թե ցեմենտաջրի մեջ լինի։ Եվ Շահեն, ես բուժում էի Շահենի, վերականգնում էի Շահենի օրգանիզմը ամբողջությամբ։ Թողնենք այն պահը, որ Շահենը այս պահի դրությամբ չի դժգոհում իր մեջքի ցավից, դժգոհում է։ Շահենը չի դժգոհում իր մեջքի ցավից, բայց կատարվել է հրաշք, ժողովուրդ ջան։ Իրականում կատարվել է այն, ինչը որ ես լիարժեք չէի սպասում, սպասում էի, որ պետք է լինի դրական դինամիկա, բայց Շահեն ջան, կարող խնդրեմ ձեռքերը ցույց կտաս։ Եկեք համեմատենք, ժողովուրդ ջան։ Սա Շահենի ձեռքերը, հին եւ նոր։ Մատերս է բարակել է։ Մատերը բարակել է ամբողջությամբ, վերականգնվել ամբողջ օրգանիզմը։ Բժիշկ ջան, սկզբում որ ինձ ասել է, խորհուրդ է տվել գայ ձեր մոտ, ես մինչ այլևս չէի հավատում, որ կարող եք ինձ բուժեք, բայց հրաշք է իրոք։ Շահեն ջան, ճիշտ ասած, ես չեմ բուժում, իմ հիջամա թերապիան չի բուժում, վերականգնում է, բայց ես ուզում էի, որ քեզ իրոք վերականգնված տեսնեի, թե քո բնավորությունը, թե քո տեսակը, թե քո համբերատարությունը, թե քո մարդ տեսակը ինձ այնքան ներշնչեց, որ ես չէի կարող։ Ճիշտ է, ես այդ օրը հանձն առա, ասի Շահեն, քեզ պիտի սարքեմ նորովի, բայց մի քիչ կասկած կար մեջս, բայց այդ կասկածը փաստը մնում է փաստ, մնացածն էլ թող Շահենն ասի։ Ու 106 կիլոյից դառել եմ 95 կիլո, 11 կիլո նիհարել եմ ընդամենը 4-5 ամսվա մեջ։ Դե մենք սկսել ենք նոյեմբերի 25-ից քեզ բուժումը։ Դեկտեմբեր ամսին վերջացրեցինք Շահենի հետ մեր պրոցեդուրաները, բայց Շահենը էլի տրտմած մի քիչ ձեռքերի տարբերություն կա, եթե չեմ սխալվում, պետք է այդ նկարներ ունենամ, հիմա ցույց տամ, մի քիչ փոփոխություն կա, հեսա, 4 դեկտեմբերի փոփոխությունն այսքան էր, բայց էլի մենք գոհանում էինք արդյունքից։ Շահենն ասում էր, բժիշկ, էսպես էլ մնա, շնորհակալ եմ։ Հիմա գերազանց։ Հիմա ի՞նչ է։ Գերազանց։ Գերազանց է։ Հա։ Ինձ մոտ վերականգնելուց հետո որևէ դեղորայքային կամ որևէ մի բան խաղացել ես։ Ոչ մի։ Որևէ բժշկի դիմել ես։ Ոչ մի։ Այսինքն բոլորն ասում են, դա չէ, չբուժվող բան է, չէ՞, քո ձեռքը, ոնց է ասում։ Ես ինձ 12 տարի իմ ձեռքերը վիճակի։ 12 տարի մարդը տառապել է, ամաչում էր, ասում էր, ես ամաչում եմ, որ այս ձեռքերով որևէ մեկի հետ բարևեմ, բայց Շահեն ջան, ես էլ եմ շնորհակալ, մի ձեռով էլ սենց անենք, դու այսպես պարզ երևա։ Ես էլ եմ շնորհակալ քո համբերատարության համար, Շահեն ջան, Աստված քեզ առողջություն։ Ձեր նույնպես։ Շնորհակալ։ Լավ, լավ, ջան։